Baronayk, Spaner, Zinvorner, դուք հերթական անգամ ցույց տվեցիք բոլորին, թե ով է հայ զինվորը, ով է հայրենիքի զինվորը. Երբ անհրաժեշտ է կռվել, դուք դառնում եք ամենակարգապահ, ամենահնարամիտ և ամենամարտունակ զինվորը. Տարիներ առաջ ես ասել եմ, որ եթե մենք պարտադրված լինենք պատերազմել, ապա այսօրվա զինվորն ու սպան կռվելու են ոչ պակաս քաջ, քան իրենց հայրերը, իրենց պապերը, իրենց ավակընկերները. Դուք ապացուցեցիք, որ դուք շատ ավելի մարտունակ եք, շատ ավելի քաջ եք, շատ ավելի տոկուն եք. Ժամանակները փոխվում են, փոխվում են պատերազմելու միջոցները, բայց բարոյահոգեբանական որակները մնում են նույնը, ու հաղթում են. Զինվորը հակառակորդին բան չունի ասելու, զինվորը հակառակորդին իր ասելիք ասում է մարտի դաշտում. Եվ փառք ձեզ, իդեմս ձեզ, մեր բոլոր սպաներին ու զինվորներին, ովքեր կարողացան իրենց ասելիքը ասել. Եվ այդ դաժան օրերին որևէ հայ զինվոր ու սպա չի լքել իր մարտական դիրքը. Կռվել է նվիրումով մինչև վերջ. Ինչպես չհպարտանաս այն զինվորով, ով կրակելով մինչև վերջին փամփուշտը և լինելով վիրավորված, նռնակ է պայթեցնում, որպեսզի իր հետ տանի նաև հակառակորդի զինվորներին. Ինչպես հնարամիտ չանվանես այն զինվորին, ով նռնականետից կրակում և ոչնչացնում է ուղղաթիռ. Ինչպես չհպարտանաս այն զինվորով, ով մարտի ընթացքում շարքից հանում է հակառակորդի 5 զրահամեքենա. Դուք լավ եք կատարել և լավ եք կատարում ձեր պարտականությունները. Ցավոք սրտի, և այդպես էլ պետք է լինի, պատերազմը շատ դաժան բան է. Բոլորը չէ, որ իրենց երկրային կյանքում տեսնում են իրենց աշխատանքի արդյունքը, տեսնում են իրենց վաստակի պտուղները, տեսնում են, թե իրենցով ինչպես են հպարտանում. Փառք մեր բոլոր զինվորներին ու սպաներին, ովքեր ընկան այս օրերի ընթացքում, ու նաև փառք նրանց, ովքեր ընդհանրապես այս 25 տարիների ընթացքում ընկել են մեր ազատության, մեր անկախության համար. Մեզ համար թանկ է յուրաքանչյուր զինվորի կյանք, յուրաքանչյուր սպայի կյանք, իսկ Ադրբեջանում իրենց քաղաքական նկարտուններին հագուրտ տալու համար պատրաստ են մահվան բերան ուղարկել հարյուրավոր, հազարավոր զինվորների. Եվ նրանք իրենց զինվորներին այլ բան են սովորեցնում. Նրանք հպարտանում են, երբ իրենց զինվորները սպանված հակառակորդի, այսինքն մեր զինվորների ու սպաների ականջներն են կտրում. Նրանք դա նորմալ են համարում, երբ իրենց հատուկ նշանակության
Ստորա բաժանումների անդամները լեզուս չի պտտվում զինվոր ասելու, կտրում են 90 տարեկան սպանված ձեր մարդկանց ականջները. Այդպիսի զինվորը չի կարող նորմալ զինվոր համարվել. Այդպիսի դաստիարակությունը լավ տեղ տանել չի կարող. Դա ահաբեկիչներին հատուկ գործելավոճ է. Իսկ ահաբեկիչ բարի հիմքում կա նաև ահաբեկել բարը. Այսինքն նրանք ուզում են մեզ ահաբեկել, նրանք ուզում են մեզ վախեցնել. Ինչը բնական է նրանց չի հաջողվի. Մենք մի բանից ենք միայն վախենում. Ապրել պատվազուրկ և անազատ. Մենք դա չենք կարող անել. Փառք ձեզ, հայրենիքի զինվորներ, փառք մեր ընկածներին, փառք մեր զորքին. Եվ ես մի վարկյան անգամ չեմ կասկածում, որ մենք բոլորս միասին, յուրաքանչյուրս մեր տեղում կատարելու ենք հայրենիքի զինվորի պարտականությունները, իսկ այդ պարտականությունները սուրբ են. Անփորձանք ծառայություն, թե պատերազմի ժամանակ այս բարերը մի տեսակ լուրջ չեն հնչում. Շնորհակալ եմ փառք ձեր ծնողներին, փառք այն ընտանիքներին, որտեղ դուք ծնվել ու դաստիարակվել եք, փառք ձեր ուսուցիչներին, շնորհակալ եմ.